Այս համեղ և արագ պատրաստվող բաղադրատոմսի համար մեզ հարկավոր է 600 գրամ հավի փափկամիս։ Կտրատում ենք մանր երկար շերտերի և տապակում ենք առատ ձիթայուղի մեջ չորս կողմից, որպեսզի ստացվի գեղեցիկ ոսկեգույն երանգ։ Այս պահից սկսած վերցնում ենք ջեռոցից և դնում ենք մի կողմ։ Լավաշի վրա դնում ենք հետևյալ սոուսը. 2 ճաշի գդալ տոմատի մածուկ և 1 ճաշի գդալ մայոնեզ։ Խառնում ենք իրար, դնում ենք սոուսը և վրան ավելացնում ենք տապակած հավի փափկամիսը։ Վրան հազար ենք դնում, ըստ ճաշակի կարող եք լոլիկ ավելացնել և մանր կտրատած սոխ։ Փաթաթում և տեղափոխում ենք թավայի մեջ չորս կողմից, այ այսպես գեղեցիկ կարմրելու։ Եվ վերջ, պատրաստ է, սիրելիներս, կարող ենք մատուցել։ Հավատացեք, ստացվում է շատ արագ, կսիրեն անգամ փոքրիկները, չուտող երեխաները և իհարկե մեծերը։